երկրի օրը սկսում ենք այս տարածքից ու ամեն մարդ կարա իր ձևով հասկանա երկրի օրը ինչա նշանակում։ Մենք Սեբաստացի դրդամալի ռազմիկներս պետք է հասկանանք երկրի օրը նշանակում է երկիրը մշակել, խնամել, երկրին կրթել, երկրին օգնել եւ ոչ թե հակառակ գործողություններ։ Ու սկսում ենք այս մեծ հսկա բակից, որը գտնվում է երկիր մեդիա մեր դպրոցի մոտ, ու տեսեք հիմա ինչ է կատարվում, հսկա շենքեր են եւ հսկա բակ է, որտեղ մի փոքր խաղահրապարակ է նախատեսված երեխաներին եւ անմիջապես կողքը ցանկապատավ, որտեղ զարգանում է մեծ աղբակ։ Ինչպես նաև կանաչապատենք, գեղեցկացնենք եւ մշակենք։ Այս ձևով նպաստենք մեր երկրի զարգացմանը, մեր երկրի մշակութային զարգացմանը։ Ժողովրդի լեզվով ասած լացումն է, այսինքն յուտաշարժություն, հա, ու ինքը 4 չի եղել։ Իհարկե, դե պետք է փորձենք հիմնականորեն այս ճամանակը վերացնել, ածել տարածքը կանաչապատել, գեղեցկացնել։ Ու երևի ես մարդիկ բոլորը կզարմանան ու կհիանան այդ գործով, որովհետև դա փորձված է արդեն, երբ որ Սալալանջը նոր ենք կառուցում, մարդիկ գալիս վնասում էին, ու երբ որ արդեն Սալալանջը կայացավ որպես խաղողի այգի եւ բաց այգի, ինչը զարմանալի էր բոլորի համար, այդ ժամանակ արդեն բնակիչներ անցնում ու շնորհակալություն էին ասում այս գործի համար։ Պրոցը եւ դուք տեսնում եք էլի մեր յուրահատուկ մոտեցումը, մենք լանջերի հատկապես մեծ ուշադրություննա դարձվել է այդ հարցին, ու մենք պատերը, ցանկապատերը բոլորը պարկասել ենք, ցենց ասած ու սարքել ենք կանաչ անցումներ եւ լանջեր, ինչը աշկաշոյում եւ բնությանն օգտակար եւ երկրին։ Բաց դասարաններ։ Տարվա այն եղանակը, երբ որ արևը հաճելի է եւ հաճելի տաքություն է տալիս, մենք կտուներ օգտագործում։ Բնության հետ շփվելը։ Քանի տարեկան են եւ 5-6 տարեկանների խումբ է։ Ինչ գործունեություն ած ավալվում, ասեցի։ Այլընտրանքային հավանականություն, քանի որ մեզ մոտ ռոդարիական օրեր են օրացիցով, Ջանի ռոդարի պահպաղակի դղյակի դղյակն են պատրաստում, հեքիաթը նախապես ընթերցել են, քննարկել են, հիմա իրենք են փորձում պատրաստել։ Իսկ հետակին այն նյութով են աշխատում եւ սրա իմաստը որն է։ Ահա, աղով են աշխատում։ Ահա։ Եվ աղով ուղակի նկարում են, հա։ Այո։ Ինչի՞ լարի տարածքից։ Գեյ մարի։ Շառանգած, դեռ այդ ոչի մեջ մնացած մանկապարտեզնա, եթե տեսնում եք, ոչ, այո, մնացել է դեռ 30-40 փոխվել, ոչ ինչ, իսկ աջ կողմի վրա, տեսնում եք վերանորոգված եւ գեղեցիկ, վերանորոգված գեղեցիկ մանկապարտեզ, ասեմ, որ սա եղա մեզ հետ վեճի բռնվեցին եւ փորձում են սահմաններ զատել, եւ ինչ որ հեռանկարներ ունեին պատերազմների նոր չակերտավոր, ու սկզբունքորեն սկսեցին վերանորոգել իրենց մանկապարտեզները, ի շնորհիվ Սեբաստացի կրթամալի եւ տնորեն պարոն Գիտելեր Վիգեն Ավետիսը արվեցին քանդակներ, եւ մենք շատ գեղեցիկ հրապարակ կառուցեցինք եւ անվանեցինք Սիենայի քաղաքի անունը։ Մասիմո Լիպի ծննդավայրն է Սիենան, այնպես համալրված է։ Հետևում Չորանում է ու էլի Աղբանոցիա վերածվում տարածք, որի մեջ կա եւ նաեւ էլի վերածող մեկ հայկական էնդեմիկ տեսակ։ Որը մենք չենք կարողանում քրքել զուտ եւ փորձենք խաղողի վազը մշակել եւ խնամել մասնագիտորեն, այնպես որ դողել էին մեզ անել մեր գիտական կենտրոնի խաղագործ գիտնականները,
ու հիմա տեսնում եք ձեր աչքի առաջ, չնայած մենք էլի ներխուժում ենք իրանց տարածք, խնամում ենք, հետում ենք, բայց միևնույնն է, այս վազին հարկավոր է մի գեղեցիկ թարմա, որի վրա ինքը կարա փառահեղ ձևով հենվել եւ մեռնելուց չորանալուց փրկվել։ Այս սահմանները ծառայում որպես խաղողի թարմաներ։ Ժամանակին շատ տարիներ առաջ այս վազը եղել է, մենք իրան չենք ոչնչացնել, այլ կառուցել ենք թարմաներ, որի վրա կարա խաղողի վազը հենվել եւ ապրել։ Եղեցիկ այգու եւ խաղահրապարակի։ Շնորհակալություն նաեւ քաղաքապետանին, որ աջակցեց մեզ, մեր խնդրանքներին աջակցեց եւ որոշակի կառուցապատումներ արեց, այսինքն օգտակար եղավ մեզ, երկրին օգտակար եղավ։ Մենք ի սկզբանե մեր սկզբունքն է երկրին օգտակար լինել, եւ ովքեր ցանկություն ունեն միանալ մեզ, այդ գաղափարի շուրջ հավաքվել, ընկերանալ, մենք մեծ սիրով ընդունում եւ սպասում ենք այդ մարդկանց։ Բացառապես Խաղաղության ինստիտուտի կողմից տրված էնդեմիկ հայկական խաղողի տեսակներ մշակվում են ուսանողների, սովորողների ջանքերով եւ ձեռքեր շեղեն այս տարածքի վրա, որտեղ մեծ աղբանոց է։ Ու այս հսկա խաղամասը այս մեծ աղբանոցի մեջ մեծանում էր եւ դաստիարակվում էր եւ կրթվում էր, եւ Մխիթար Սեբաստացի կրթամալիի ջանքերով եւ պարոն Բլեյանի հզոր ջանքերով ու քաղաքապետանի ընկերակցությամբ մենք կառուցեցինք այս դրախտային, ասենց ասեմ, խաղողի կոլեկցիոն այգին։ Եվ կարող եք տեսնել, ինչպես է ծաղկում խաղողը։ Տեսեք մեր մշակույթի եւ յուրահատուկ մոտեցման շնորհիվ ինչ բերք ենք ունենալու հաջողությամբ։ Ահա, տեսակ, ինչ խաղողի հետաքի բերքը ապագան սպան։ Սմբատը, խնդրում եմ ներկայացեք, ու մետեք աշխատում սմբաճան եւ ինչ գործողություն եք անում։ Մենք սովորողների հետ երեք քորել ենք այս փոսերը, մաքրել ենք, հարդարել ենք, սա Սարալանջի։ Այո, ես Սմբատ Պետրոսյանն եմ, Արևելյան դպրոցից, Արմենն է, մեր այգեպանը, մեր ընկերը։ Սովորողների հետ երեք էլ տեսանյութով ներկայացրել ենք, այս փոսերը քորել ենք, հիմա տնկում ենք այս անվտանգության սյուները, որի վրա արդեն մետաղալար ենք անցկացնել, որպեսզի այսպես ճանապարհով արահետով բարձրանանք դեպի Արևելյան դպրոց, որը կլինի ավելի անվտանգ, քան ներվերևով, քան որտեղ մեքենայի ճանապարհ։ Այս դպրոցում նկուղները նույնպես ուսումնական տարածքներ են դարձել, ու այս 1 տարվա ընթացքում հիմա որ անցնենք, կտեսնենք, թե ինչքան փոփոխություն է տեղի ունեցել, քանի նկուղը յուրացվել ու դարձել բաց, լուսավոր ուսումնական միջավայր։ Միջին դպրոցի թևով երբ անցնենք, նոր այդտեղ բրուտանոցում կլինենք։ Բրուտանոցը երկու կողմից ունի արդեն սանհանգույց, լոգարան, նոր մշակված թևով սանհանգույցի ուրեմն կառուցը ստեղծվել, ու ինչպես ինքեր արկածներ ամբողջ ճանապարհին ասում, կանաչ լանջեր։ Այո, այո։ Աշխ շոյով տեսարաններ։ Աշխ շոյով տեսարաններ։ Ինչը համալի համար կարևոր, ուրեմն։ Իսկ ստեղ ովքեր են աշխատում, ներկայացեք եւ ինչ գործունեություն եք անում։ Բարձր ենք ընկելու։ Ներկայացեք, ներկայացեք։ Բարև ձեզ, ես Փափի Հայանն եմ, աշխատանքի դպրոցի հարձակ կազմակերպի։ Նա պատրաստում ենք փոսերը, որ վաղը արդեն բարձր ենք։ Այսինքն դուք էլ ուսուցումն անում եք աշխատանքի միջոցով, ինչը որ ավելի հետաքրքիր։ Այո, այս պահին երկարաժամկետ ծորվա ճամբարականներն են աշխատում։ Կարող եք ցեցը գործադրել։ Այդ եկեք այսպես, տիկետ նորացել եմ, անցել եք։ Տեսնենք սեղանները, որոնք 60-ի մեր լսարաններն են, ու այս ընթացքում ավելի շատ հարվածներ են փորձում յուրացնել, որպեսզի շենքից ավելի շատ դուրս գանք, ֆիզիկական հակաբացի միջավայրում ավելի շատ լինենք։ Այսպես մայր դպրոցում նույնպես շարունակվում է երկրագործական աշխատանքը, մեզ համար երկրորդ ամեն օրը։ Ամեն օր կենսաբանության խմբի փառատոնային ուրակի մի հատված իրենք որոշեցին կոչել իրենց դասընկեր, ընկեր, Արցախյան պատերազմ զոհված Գարեգին Նիկոլյանի անունով, ու խոստացել են, որ
այդ տարածքը ավելի խնամված կդառնան, ավելի հետևողական կլինեն, իսկ տարածքում այդպիսի փոքր ուզական մասերը իհարկե ոգևորում են եւ այդ առաջացնում են 304 պալատի քրթահամալիրի հիմնադիրները շատ մեծ խանդավառությամբ ողջունեցին, շնորհակալություն։ Ուսումնական աղավակի կազմակերպիչն եմ, Էդմոն Փաշինյան։ Ստեղ զբաղվում ենք ձիավարությամբ, ձիերի խնամքով։ Սովորում ենք, թե ինչպես է ձին թամբում, սանձում, խնամքը, կերակրելը, վախի հաղթահարումը, այդպես։ Մեր հյուրերի ուշադրություն ուզում ենք շեղել մի շատ մեծ հարցի վրա, որը հենց արմատներից մեկն է մեր երկրի երկրագործության այդ հիմնական արմատներից մեկը։ Տեսեք, մենք ուսումնական կենտրոն ենք եւ մենք ցանկություն ունենք զարգանալու եւ պարբերաբար մեծանալու մեր, այո, on-live-ելու մեր ուսումնական մշակույթային տեսադաշտը մեծացնելու մեծ առաքելություն ունենք։ Այդ նպատակով ենք նաև այսօր հավաքվել ստեղ։ Քիչ հետո մենք ձեզ ցույց կտանք այն տարածքը, որի մասին ես հիմա խոսում եմ։ Հայաստանի Հանրապետությունը մարդասպաստացի կրթահամալիրի անժամկետ վարձակալությամբ տրամադրել է տարածք 3-4 հեկտար, 3-4 հեկտար տարածք, որտեղ պետք է մենք զարգացնենք համագործությունը եւ ընդհանրապես պտղագործությունը, ասենց ասեմ, տարբեր տեսակի մրգեր եւ ծառեր ուսումնասիրել, զարգացնել եւ աճեցնել։ Այդ տարածքը այսօր զավթվել է բնակիչների կողմից անօրինական շինություններով, փշալարերով, պարիսպներով եւ ապագայում նորից զարգանում է մեծ աղբակույտ, որտեղ երբևէ չի կարող զարգանալ մարդկային մշակույթը, չի կարող զարգանալ գիտությունը, տեխնիկան։ Դա Սեբաստացի կրթահամալիրի առաքելությունն է եւ նպատակը այն տարածքը, որը որ պետությունը մեզ հատկացրել է, այդ տարածքում զարգացնել գիտություն, խաղագործություն, գինեգործություն, պտղաբուծություն, որտեղ մենք կարող գիտաուսումնական փորձերի միջոցով հասնել լուրջ նպատակների, փրկել շատ հայկական էնդեմիկ խաղողի տեսակներ, որ եւ լուրջ օգտակար լինել խաղագործության ինստիտուտին։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը խաղագործության ինստիտուտը միակ բացառիկը, որ զբաղվում է հայկական խաղողի տեսակներով, դրանց փրկությամբ եւ ողնողական աշխատանքներով։ Եվ իրանք շատ փոքր եւ քիչ ուժ են, որպեսզի գտնեն 400 կորած հայկական խաղողներ, էնդեմիկ տեսակներ։ Եվ Սեբաստացի սովորողը միակ լուրջ օգնեն այսօր գիտական կենտրոնի, որը աջակցում է այդ հարցով։ Մենք էլի վեճերի շնորհիվ մտնում ենք փոքր այգիներ, փոքր բակային տարածքներ, որտեղից փոքր կտրոններ են վերցնում խաղողների եւ փրկում ենք մեր տնկարաններում Սեբաստացի տարածքում։ Բայց պետք է մեզ մեծ տարածք, որի համար մենք ուսումնասիրությունների մասշտաբները մենք կարող ենք մեծացնել։ Դա կարող է էլիսենց ասեմ բանգլադեշյան 4 տարածքում էլի ուզում հայլերի շնորհիվ։ Ապապետությունը մեզ ոնց պետք է ապագայում ինչ ներդրումներ ունի ուսումնական հաստատությունների վրա, եթե այսօր մեզ սատար չի կանգնում եւ չի մաքրում այդ անօրինական ուժից, անօրինական զավթված այդ տարածքներից, չի տրամադրում այդ տարածքը օրինական ուսումնական հաստատությանը, որտեղ կարա զարգանա գիտություն, տեխնիկա, տեխնոլոգիա։ Հարգելի պետություն, հարգելի կառավարիչներ եւ հարգելի ղեկավարներ, բոլորի ուշադրությունը այս հարցի վրա։ Զավթվելա, գողացվելա Սեբաստացի կրթահամալիրից, գողացվելա հողատարածք։ Ձեր բոլորի ուշադրությունը սրա վրա է գուզում կենտրոնացնել։ 3-4 հեկտար տարածք գողացվելա, ոնց որ գողացան մեր հարևան թշնամիները մեզանից, Հադրութը եւ Շուշին, այդ նույն ճակատագրին արժանացել տարածք, որտեղ պետք է անգամ այդ զավթողների երեխաները գային այդտեղ, սովորեին, ուսուցանային, գիտական փորձեր անեին եւ հասնեին լուրջ նպատակներ։ Այդ տարածքը այսօր վերածվել է նորից աղբակույտի։ Այսօր երկրի օրն է եւ երկրի օրը մենք նշում ենք
պայքարում։ Պտանկը կոնկրետ հաստերով, մենք ոչ թե միայն խոսալով ենք գործ առաջ տանում, այլ նաև քայլերով, լուրջ գործերով։ Այս փաստը մի քանի միլիոն դրամ մենք տվեցինք, գնեցինք նոր տրակտորը, նոր տրակտոր, կցասայլակով, որ օգտագործենք մեր այգու մշակմանը։ Այն այգու, որը այսօր Այնինչ այս տարածքը պետք է ծառայեր որպես գիտաուսումնական տարածք, որտեղ զարգանում էին տեխնոլոգիաները։